Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյան, Սահմանադրական դատարանի նախկին դատավոր Հրանտ Նազարյան, Ֆելիքս Թոխյան, դատավորներ Վլադիմիր Հովանիսյան, Կիմ Բալայան, Սամվել Մայրապետյան, Միքայել Հարությունյան, ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյան և նախկին պատգամավորներ Դավիթ Հարությունյան, Արմեն Ռուստամյան, Ավետ Ադոնց, Արծունի Աղաջանյան, Մանվել Գրիգորյան. Պաշտպանական կողմը համոզված է, որ այս նախկին պաշտոնյաները ևս պետք է դատակոչվեն, քանի որ կարող են էական ցուցմունքներ տալ, մասնավորապես Սահմանադրական դատարանի դատավոր այն մասին, թե ինչպես են իրենց նկատմամբ ճնշում գործադրել, իսկ ազգային ժողովի պատգամավորները արդյոք 300.1 հոդվածի փոփոխությունները կապված էին 300 հոդվածի իրավական որոշակյության հետ։ Նախաքննական մարմինը փոխանակ հարցակնի Սահմանադրական դատարանի անդամներին ճշտելու իրականում դատարանի վրա ճնշում եղել է թե ոչ, հարցակնելը մի շարք ուրեմն Սահմանադրական դատարանի աշխատողների տեխնիկական հավաքարարների միջնորդությունը ուղղված է ոչ թե նորմի մեկնաբանմանը, որ ազգային ժողովի պատգամավորները գան ու մեկնաբանեն, այլ նպատակին, այդ փոփոխության նպատակին։ Մինչև մեղադրանքը չհրապարակվի, ներկայացված ապացույցները չհետազոտվեն, դատարանը չի կարող գալ համապատասխան հետևության, թե կան արդյոք հանգամանքներ, որոնք չբացահայտված են, և կան արդյոք հանգամանքներ, որոնք լրացուցիչ լուսաբանման կարիք են ունենում։ Իմ հայտարարության առաքության կապակցությամբ հայտարարություն է հնչում, թե գիտեք ինչքան կարևոր է իրավական որոշակյության վերաբերյալ դիրքորոշումը հստակեցնել։ Իհարկե, դրա դատավարական ձևը չի դա ընդամենը։ Այդ նույն տրամաբանությամբ Եվրոպական դատարանը իրավական որոշակյության սկզբունքի վերաբերյալ շատ մեծ իրավունք ունի ձևավորած։ Եկեք Եվրոպական դատարանի դատավորներին 80% տեսքով, բոլորին դատակոչենք դատարան։ Այս միջնորդությունների լուծումը դատարանը հետաձգեց մինչև բոլոր ապացույցների հետազոտումը։ Հաջորդը տուժող Սերգեյ Եղիազարյանի շահերի ներկայացուցիչ Էդուարդ Ասլանյանի միջնորդությունն էր, բացարք պետական մեղադրողներին։ Բացակայում են և մեղադրական զրակայության մեջ ներառված չեն 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևան քաղաքում տեղ ունեցած իրադարձությունների պատճառով որպես տուժող և կամ վկայ Սերգեյ Եղիազարյանի հարցակնությունների, բացատրությունների, նրա ցուցմունքների արձանագրությունները, դուժող ճանաչելու մասին որոշումը, դատաբժշկական փորձակնության եզրակացությունը, Սերգեյ Եղիազարյանը ստացված 2008 թվականին կազմած գործունեությունների այդ թվում վերնշված բացատրություններին ծանոթանալու հնարավորությունից, դրանք չտրամադրելու պատճառով։ Այս ամենի հետևանքով, ասում է տուժողի շահերի ներկայացուցիչը, Սերգեյ Եղիազարյանը զրկվել է մարտի 1-ի 2-ի դեպքերի հետևանքով պետական աջակցությունից, քանի որ գործում չկան նաև դատաբժշկական փորձակնության եզրակացություններ մարմնական վնասվածքների մասին։ 12 տարի մեր պայքարին ես այսպիսի տուժող չեմ տեսել, ինչի նա իմ կողքը չի կանգնել 12 տարի, հիմա նոր եկել իր ձայնը բարձրացնում է, ուրտեղ էիր այս 12 տարի։ Եթե տուժող դժգոհություն ունեի քննությունից, դա բացառապես չի կարող կապել միայն մեղադրողների հետ, դա ինքը իր ընթացակարգով բողոքարկել հնարավորություններ ունեցել է։ Բացարկը վերաբերում էր երկու պետական մեղադրողներին՝ Պետրոս Պետրոսյանին և Գևորգ Բաղդասարյանին։ Պետրոսյանը ի դեպ իրականացրել է նախաքննական վարույթի հսկողությունը։ Եթե կա այդպիսի երրորդ չափանիշ թող հիմնավորած փաստարկեն, ոչ թե հրապարակավ դիտավորյալ հայտարարել այնպիսի բան, որը չկա իրականում, դուժողն է միջնորդություն հարուցում գործի նյութերին ծանոթանալու համար, քնիչը պարտականություն չունի դուժողին կանչել և ասել եկեք, նստեք պարտադիր, ծանոթացեք քրեական գործի նյութերին։ Ըստ էության, այսօրվա ամբողջ դատական նիստը պտտվեց այս երկու միջնորդությունների շուրջ։ Դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ և աշխատանքային օրվա ավարտից 10 րոպե առաջ հրապարակեց որոշումը։ Մերժել պետական մեղադրողներին բացարք հայտնելու միջնորդությունը։ Լիանա Ռաֆայելյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։